2022 թվականին, երբ այդքան ակտուալ է դարձել խոսել խաղաղության մասին, ես եկել եմ Ավստրիա, Բուրգերլանդ, շրջանի անունն է, որտեղ որ ժամանակին երկրորդ համաշխարհային ավարտի հենց օրը այդ օրերին այստեղ է գտնվել կազակական 184-րդ հրթիռականանետային դիվիզիայի իմ մեծ պապիկը. Թաթևոս Թաթևոսյանը, նրան անվանում էին ընկերական շրջապատում Թաթոս Ահանը։ Ես այստեղ եմ, քանի որ ավստրիական Բադ Տացմայնդորֆ քաղաքի այս հատվածում է հենց նա զինվորական ծառայության վերջին օրերը անցկացրել երկրորդ համաշխարհային պատերազմում, և հենց այստեղ է իմացել մայիսի 10-ին 1945 թվականի, որ երկրորդ համաշխարհային պատերազմը, կամ ինչպես մենք ենք սիրում անվանել, հայրենական պատերազմն ավարտվել է։ Ես ունեմ պատճենը այն փաստաթղթի, ինչպես սովետական բանակում էին ասում ռապորտի, որտեղ զեկուցվում էր ամեն օրվա կյանքի և գործունեության մասին, ինչպես էին զինվորները պատրաստվում, ինչ էին անում, օրը ամեն դեպքում խաղաղ է անցել, ինչպես նախորդ մի քանի օրերը, նրանք 1000-1500 մետր հեռավորության վրա են գտնվել և դիրքավորվել են այստեղ միտեղ անտառներում։ Ժամը 2-ին բոլորին կանչել են և զեկուցել, որ նախորդ օրը նացիստական Գերմանիան հանձնվել է և հետ այսու լինելու է այն, ինչին այդքան սպասել են, խաղաղություն։ Հենց այս օրերին գտնվելով այստեղ, իմ համար, իմ ընտանիքի համար այսքան կարևոր մի վայրում, որի մասին երբևիցե, որքան ես գիտեմ, իմ մեծ պապիկը չի սիրել խոսել, ես հենց այստեղից խաղաղության կոչ եմ անում, քանի որ այժմ էլ Եվրոպան ու ամբողջ աշխարհը, ինչ չէ, կարիք ունի նման կոչի։ Ես կարծում եմ, որ պապիկս կմիանալ այդ կոչերին։